126 տարի առաջ Նիկոլայ Ցարի հրամանով կառուցված շենքը քաղաքի մարդկանց հայտնի է մնում երկաթգծի հիվանդանոց անունով, որը հետո վերափոխվեց մարզային հիվանդանոցի ոչ այնքան երկար կյանքով։ Հիմա տարածքն ու մասնաշենքերը այլ պրոֆիլի են ծառայում, ծավալվելու է տեքստիլ արտադրություն։ 3 տարի առաջ կառավարությունը որոշեց շենքը հատկացնել Sastex ընկերությանը։ Շվեյցարահայ գործարար Սմակեշի ներդրումներով դեռ 2 տարի առաջ նույն տեղում բացվելու էր 400 աշխատատեղ։ Ժամկետները մի քանի պատճառներով խախտվեցին։ Ընդամենը 4 ամիս առաջ ընկերությունը միայն առաջին արտադրամասը սկսել աշխատել ու 120 աշխատատեղով կարում են բանվորական արտահակուս դրսի պատվերով։ Կամբինիզոնը մեզ գալիս է Երևանից, ծեվածքը այնտեղից ենք մենք ստանում, այստեղ մենք դետալներ առանձին բաժանում ենք մեր աշխատողներին, իրանք արդեն սկսում են մշակել, հավաքել գործը։ Մեր արտադրանքը բազմատեսակ է, բազմաքանակ է, յուրաքանչյուր ագրեգատ կարում է իրար շարունակող, ասենք տարբեր, հիմա կողքի ագրեգատներ կարում է պիջակներ, վերևը ինչպես նկատեցի կարում են և խալատներ, և կամբինիզոններ, իսկ երրորդ հարկում շուտով կկարեն և տաբատներ։ Առայժմ մեկ մասնաշենքում է արտադրությունը կազմակերպվում, մյուսում նախատեսում են հաջորդ տարվանից։ Մեքենասարքավորումները դեռ տեղ չեն հասել, մասնաշենքի 3 հարկերն էլ վերածվելու են կարի արտադրամասի, որտեղ ևս 150 կարող բանվորուհու աշխատուժի պահանջ կա։ Այսինքն մեկ ամիս հետո առաջ աստված պատրաստվի, որ 150 հոգի հոսար ընդունենք, որ գործի կշմարվելի լագրիմներին առաջ գնալու համար։ 2 տարում ըստ ունեցած պարտավորությունների այստեղ բացվելու է 400 աշխատատեղ։ Ժամկետների խախտման պատճառները ըստ ընկերության պատասխանատուների կապում են հիմնականում շինարարության ընթացքում առաջ եկած խնդիրների հետ։ Հիմա ոչ լիարժեք ծավալով են իրականացված աշխատանքները։ Ամբողջական տարածքն իր կառույցներով նախատեսում է օգտագործել տեքստիլ արդյունաբերության ողջ ցիկլն ապահովելու համար, այսինքն միայն կարի արտադրամասեր չեն լինելու, լինելու է նաև թելի ու կտորի արտադրություն։ Երբ որ շենք ունեցանք, գդորը կսարկենք, գդորը կներգվի, գդորը կծևվի, կմտնի արտադրանք, կգարվին, կուկա և դեպի դուրս կարտադրվի։ Նոր մասնաշենքի կառուցումը ևս հետաձգվում է, դեռ խանգարում են տարածքի տնակները, 7 տնակներ, որոնք բնակեցված են, ապա մոնտաժվել են, 7 ընտանիքների համար ընկերությունը կառուցել է տներ, 2-ում արդեն բնակվում են, մյուսներում ներքին հարդարման աշխատանքներ են գնում։ Սա սանհանգույց Խնդրեմ, ամեն ինչը բնականոն նորմալյով է, ոչ մի թերություններ կարելի ասել չունենք։ Այս ամեն ինչը իրենք մատերիալը տվել են, կաֆել այսպես ասած տվել են, ու մի վայրնիկը տվել են, ամուսինս է կառուցել է։ Իմ տունս էլ հենց իմ տնակի տարածքում է գտնվում։ Ինչ կարգավիճակով են ապրելու այս նորակառույցներում դեռ հստակեցված չէ, փաստաթղթային ձևակերպում առայժմ չկա, թեև ընտանիքներին ասել են, որ տները իրենց սեփականությունը չեն, և համարվում է ընտանիքների բնակության խնդրի ժամանակավոր լուծում։ Քաղաքապետարանն է տրամադրել մեզ 2008 թվին հրաման եկա, որ ով որտեղ որ բնակվում է, օրդերավոր եք հասցեավոր, մենք հասցե ունենք օրդեր, ունենք գրանցում ունենք։ Հլա առաջումս պարս չէ, ինչ որ մեզ ասեցին, որ էլի տնակի հասցեով կեն, մինչև պարոն Քրիստիանը կորոշ է, իրա գործն։ Եթե դոմիկից քարե դուն տվինք, ուրեմն եթե ազդրից մենք իրենց պիտի չինակ սեպականություն, անպայման կաղաբավովենք սեպականություն կամ ինչպես որ օրենքը բանգն է, այդպես իրենց կպոխատենք։ Ընկերությունը հարակից տարածքում ևս 16 բնակարաններ է կառուցում, բայց դրանք միայն տարածքի տնակներում ապրողների համար չեն, կառուցում են դրսից հրավիրված մասնագետների ու աշխատակիցների համար։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոնտ։